Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ես միշտ ասում եմ, որ աշխարհի իրականության մեջ երևի այդ շատ-շատ փոքրատիվ ասկերից են, որի մեծամասնությունը ժողովրդի ապրում է իր հայրենիքի սահմաններից դուրս։ Եվ դա մեր վրա դնում է այն անհրաժեշտությունը, որ դուրս ապրողը փորձենք հնարավորին չափ գաբել իդ պատմական այդ հայրենիքին։ Անշուշտ դրսում ապրած լինելը մի քանի սերունդ դա իր աստեցությունն է ունենում։ Կարող է լիպանանում մի քիչ-քիչ կամ նվազ, Բուենոս Այրեսում շատ ավելի, յուրաքանչյուր սփյուռքահայ ունի իր թիմակիցը, գաղված իր համայնքի հայկականության մակարդակից։ Որոշները գործել են լեզուն, որոշները ազգային նախագահության խորքը, մշակույթը, բայց սա ոչ մեկին մեղավորությունը չէ, սա իրականությունն է դրսի աշխարհում։ Հիմա մեր բարդականությունն ենք համարում, մեր խմբի, մեր գազբերության բարդականությունն ենք համարում առավելակին չափով վերաթարց գաբերը ստեղծելու։ Մեր ծրագիրը, որ դևում է 9 շաբաթից մինչև մի տարի, մենք տեսնում ենք իբրև հարթակ, որի վրայով կարող է սուզվել թեպի աբական։ Կամավորների համար շատ կարևոր է, թե իրենք ինչ են դանում, այսինքն որպեսզի իրենք տեսնեն, որ այդ համայնքը այդ աշխատանքի կարիքը ունի։ Եթե իրենք տեսնում են, որ այդ համայնքը դրա կարիքն իսկապես ունի, վերջնական աշխատանքի հետ, թե իրենք ինչ են ստանալու, ինչքանով է այդ համայնքին օգնում, դա իրենց ավելի շատ է ոգևորում։ Մեկնաբանությունները հաշվի առնելով, նաև փորձում ենք ինչ-որ փոքրիկ փոփոխություններ մտցնել մեր ծրագրերի մեջ այլ ամեն տարի, որպեսզի իրենք այլ ավելի շահագրգռված լինեն ու այլ ավելի, չգիտեմ, աշխատանքի վերջում ավելի երջանիկ լինեն, որ օ, մենք այսպեսի աշխատանք արեցինք, այս համայնքը դրա կարիքն ունեն ու իրենք արդեն իրենց լավ են զգում, որ իրենք ինչ-որ մի բան են տվել։ Ես Երուսաղեմի հայկական համայնքում եմ մեծացել։ Բոլորը ճանաչում են իրար, քանի որ համայնքը փոքր է։ Եթե ինչ-որ մեկը օգնության կարիք ունի, միշտ իրար օգնում ենք։
Տարբեր առիթներով Երուսաղեմի հայերը բարբերաբար գալիս են Հայաստան, սա հրաշալի երկիր է ապրելու համար։ Ես գնացել եմ հայկական դպրոց, որտեղ սովորել եմ հայոց պատմություն։ Գիտեմ Վարդան Մամիկոնյանին, Տիգրան Մեծին, այս ամենը ստիպում է ինձ ավելի հպարտանալ իմ հայրենիքով։ Ծանոթ եմ հայոց լեզվին, հայկական մշակույթին, որը շատ է տարբերվում Իսրայելի մշակույթից, բայց ինձ հետաքրքիր է այդ տարբերությունը։ Ճիշտ է, միշտ հայերի միջավայրում եմ ապրել, բայց Հայաստանում ապրելը այլ զգացողություն է։ Մայրիկս միշտ պատմում էր իմ նախնիների մասին, ովքեր ապրել են Հայաստանում մինչև Երուսաղեմ տեղափոխվելը։ Դա է պատճառը, որ ցանկացա գալ Հայաստան ծանոթանալ մարդկանց հետ, որովհետև որքան էլ ապրեմ հայկական համայնքում, միևնույնն է, կան որոշ ազգային միախառնություններ, իսկ այստեղ ամեն ինչ հայկական է, այստեղ մենք կիսում ենք իրար հետ նույն փորձառությունը։ Մասնակցում ենք երաժշտական և մշակութային իրադարձությունների, իսկապես ցանկանում եմ միշտ կապված լինել իմ երկրի հետ։ Ես սովորել եմ հոգեբանություն և սոցիոլոգիա, այստեղ աշխատում եմ Հալեպ բարեգործական կազմակերպության հետ։ Իմ աշխատանքը Սիրիայի ընտանիքներին օգնելն է, նրանց տրամադրել հոգեբանական օգնություն, համոզված լինել, որ նրանք հարմարվել են հայաստանյան պայմաններին և ապահովված են անհրաժեշտ պարագաներով։ Օգնում եմ նրանց կացարան և աշխատանք գտնել, կազմակերպել շատ ծրագրեր, ինչպես երիտասարդների, այնպես էլ կանանց համար։ Հույս ունենք, որ շատերը կաջակցեն այդ ընտանիքներին, իսկ երիտասարդների համար վերջերս սկսել ենք մի նոր ծրագիր, որի շրջանակներ նրանք կարող են սովորել բժշկություն, առաջին օգնություն, վեբ ծրագրավորում, ճարտարապետություն, անգլերեն և այլն։ Ես հիմնականում փորձում եմ նոր գաղափարներով համալրել ծրագրերը։ Դեպի հայկ կազմակերպությունն ինձ հնարավորություն է տվել հանդիպելու աշխարհի տարբեր անկյուններից եկած հայերի հետ, ինչը պարզապես հիանալի է։ Այստեղ կան մասնակիցներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Բրազիլիայից և այլ երկրներից։ Շատ լավ է, որ մենք բոլորս հավաքվել ենք այստեղ, քանի որ հակառակ դեպքում հանդիպելու այլ հնարավորություն Հայաստանից դուրս դժվար թե լիներ։ Մենք եղել ենք Ամբերդում, Օշականում, սա իմ երրորդ էքսկուրսիան է դեպի Գյումրի։ Ես միշտ սովորում եմ ինչ-որ նոր բաներ տեղի բնակիչներից, անընդհատ սովորում եմ և կարծում եմ, որ մի քանի ամսից ամբողջական պատկերացում կունենամ Հայաստանի մասին։ Որ մարզերն էլ սկսեն զարգանալ, որովհետև Երևանը արդեն իսկ ունի բավականին մեծ ուշադրություն բոլոր առումներով, և մարզերը զարգանալու համար նաև պետք է, որ ապակենտրոնացվեն այդ ամեն ինչը Երևանից և տարվեն մարզեր, ու շատ ուրախալի է, որ Գյումրիում ծրագիրը այս տարի դարձավ արդեն 365 օր, այսինքն կլոր տարի մենք 365 օր կամավորներ ենք հյուրընկալում տարբեր երկրներից, ու այնքանով էր լավ, որ մենք չենք սպասում, որ աշխատավայրերը և հյուրընկալ ընտանիքները պատրաստ կլինեն ձմեռվա ամիսներին նույնիսկ հյուրընկալել կամավորներին, բայց այս տարի և ուրախալի էր և նաև ոգևորող, որ և աշխատատեղերը, և նաև հյուրընկալ ընտանիքները, և նաև Գյումրին պատրաստ էր ընդունել մեծաքանակ թվով կամավորներ, որտեղ սկսած հունվարից մենք ունեցել ենք միջին հաշվով 16-17 կամավորներ, և ամսե ամիս ինքը ավելանում է, օրինակ մարտ ամսին մենք ընդհանուր թվով ունեցել ենք 20 կամավորներ, ովքեր կամավորում են ավելի քան 30-35 աշխատատեղերում, որտեղ մի կամավորը գրեթե աշխատում է 2 կամ 3 աշխատատեղերում։ Ես ծնվել եմ Չիլիում և վաղ տարիքից մասնակցում էի հայկական համայնքում կատարվող իրադարձություններին։ Շատ բան գիտեմ հայերի մասին։ Առաջին անգամ ընտանիքս եկավ Հայաստան 1995 թվականին, որից հետո իմ այցը Հայաստան ևս դարձավ իրականություն։ Երբ առաջին անգամ եկա այստեղ, մի փոքր բարդ էր ինձ համար, մշակույթին, մարդկանց հետ շփումը, ինձ շատ բան էր զարմացնում։ Հարավային Ամերիկայում մարդիկ շատ ջերմ են, ինչպես այստեղ։
Հայերը ձեռքով են իրար ողջունում, իսկ Չիլիում համբուրում են։ Սա առաջին մշակութային տարբերությունն էր, որից զարմացած էի, բայց ես ժամանակի ընթացքում շատ սիրեցի Հայաստանը և հավանաբար երկար կմնամ այստեղ։ Դեպի հայքը հիանալի կազմակերպություն է, որն ինձ հնարավորություն տվեց կիսելու իմ գիտելիքները տեղի բնակիչների հետ։ Հիմա ես Գյումրիում եմ և այստեղ իսպաներենի դասեր եմ անցկացնում։ Հպարտանում եմ իմ աշակերտներով, քանի որ նրանք կարող են հեշտությամբ կարդալ և հասկանալ դասերը։ Դրա հետ մեկտեղ ես անցկացնում եմ գիթառի դասեր։ Ինձ համար ավելի հաճելի է աշխատել տեղի բնակիչների հետ նման ծրագրի միջոցով։ Իմ հյուրընկալ ընտանիքում ունեմ ծնողներ և երկու փոքր եղբայրներ։ Նրանց ես սովորեցնում եմ անգլերեն և իսպաներեն, իսկ նրանք ինձ սովորեցնում են հայերեն։ Հիանալի ընտանիք է։ Կարծում եմ, այն Գյումրիի ամենալավ ընտանիքներից է։ Ես եկա այստեղ 8 ամսով, սակայն հիմա մտածում եմ մնալ 1 տարի, կամ գուցե ավել, երբ գնամ, իհարկե կպատմեմ իմ հայրենիքի և հայերի մասին, հնարավոր է, մի օր որոշեմ ապրել այստեղ, բայց դեռ չգիտեմ։ Ես դեպի հայկին լսած էի մեր ագումպեն, կուքան երբեմն գխոսին օբորորած է, ունեի կամ EGBU internship կամ դեպի հայկ, ասի էլ ամիսներ ունիմ, դեպի հայկը կոնե ամիսներով գնամ կալ, սո անանգով թիմեցի և եղավ, ինձ իմել կրեցին, որ Գյումրի գուզեսը սկսիլ, ես ալսի ինչու չէ, տարպետ պամ 6 ամիս Երևան շատ երկար բիդլար, սո ասի ա Գյումրի կամ և շատ ուրախ եմ, որ Գյումրի եկա սկսալ։ Գրնամ ասել երկու ամիս վեջ, որ սիրտիս մեջ գյումրեցի եղածը։ Հոստեղի ընտանիքը և Կանադայի ընտանիքը շատ տարբեր են։ Այն հոս ավելի էրարու հետ միշտ կմնա և կյանքներին էրարու հետ կանցնեն նման։ Մենք էլ ընտանիքան ենք, բայց ամուսնալ մեջ կերտանք, մեր դուները գաբրինք, մեր քորձերը բան։ Հոս գրնամ ասել, որ շատ օգնեց ինձ, որ ընտանիքի մեջ գնամ, որ հոստեղի կուլտուրը լավ գիտնամ։ Եվ լեզուսը շատ բացվեցավ ընտանիքով գնալով։ Ես political science սորված եմ Կանադա, բայց հոս մեկ տեղը իրավաբանի հետ աշխատ էի գոր, մույս տեղնալ մարդկային իրամանքներուն հետ, իրենց կամ թարպանություն գնեի, կամ գոգնեի ինչ research պետք է ենեն և անգլերին դասակուտայի, կանի որ պետք է հոս անդասերը, պետք է։ Ես կարծեմ, ես ավելի սորվեցա, կան թե իրենք ինձ մեկ, կանի որ դեսա, որ այո, հավարսարանը սորվիլը մեկ պան է, բայց իրականություն իրավ ադեն կործնելը լման դարդեր պամնի։ Հայրես, մայրես երկուք հայ են, ունիմ գույրս ունիմ, որ խուլիսի ադեն միդիկա շամբորի համար ոմենետմեն դասնեուկ դարեգան է, Գյումրի մեջ կեմենամ գոր, աշխատիմ գոր սպաներեն և մարկետին տաս կուդամ և ուրիշ դեղ մարկետին դիգիտալ կործավոր եմ։ Մինչ ոգոստոս ադեն բիդի մենամ հոս Հայաստանի մեջ, դիեսնեմ վերջ ետե մեկ ամին սարձախի կմենամ, բայց իմա Գյումրի մեջ բիդի ապրիմ։ Ես ծնվել եմ Բելգիայում, բայց ծնողներս Երևանից են տեղափոխվել Բելգիա։ Մեծացել եմ այնտեղ։ Հայերի հետ շատ շփում չունեի, թեև միշտ Հայաստանի հետ մի անբացատրելի կապ էի զգում։ Առաջին անգամ Հայաստանում եղել եմ 8 տարեկանում։ Ամեն ինչ հրաշալի էր անցնում։ Վառ հիշողություններ ունեմ այդ այցից։ Հետո 12 տարի այստեղ չեմ եղել, իսկ անցյալ տարի մայրիկիս ստիպեցի նորից գալ Հայաստան։ 10 օրով էինք եկել և ամեն ինչ ես նորովի բացահայտեցի, բայց միշտ երազում էի այստեղ երկար ժամանակով հաստատվելու մասին։ Երազում էի գալ ու ծանոթանալ իմ հայրենիքին ոչ թե որպես զբոսաշրջիկ, այլ բնակիչ։ Այդ ընթացքում լսել էի դեպի հայկ կազմակերպության մասին և որոշեցի դիմել որպես կամավոր ընդունվելու համար։ Նախնական կրթությունը ստացել եմ Բելգիայում, արձակուրդս որոշեցի անցկացնել Հայաստանում, սակայն արդեն 6 ամիս է ինչ այստեղ եմ։
Դեպի հայկը հնարավորություն է տալիս ինքներս մեզ փորձել մասնագիտական տարբեր ոլորտներում։ Սա ինձ համար շատ կարևոր է, քանի որ ցանկանում եմ կրթությունը շարունակել մագիստրատուրայում։ Չգիտեի սկզբում ինչ ուղղությամբ շարունակել։ Դեպի հայկի միջոցով աշխատել եմ մարքեթինգային կազմակերպությունում, նաև դասավանդել եմ երեխաներին։ Սա հետաքրքիր եւ մեծ փորձ է տալիս ինձ, ինչը անհրաժեշտ է մասնագիտական նոր հմտություններ ձեռք բերելու համար։ Հայաստանում ինձ ամենից շատ դուր են գալիս մարդիկ։ Բելգիայում չես գտնի այսպիսի ջերմություն։ Այնտեղ մարդիկ ավելի սառն են, իսկ այստեղ ջերմ։ Սիրով եմ շփվում դեպի հայքի մյուս մասնակիցների, նաև կազմակերպության անդամների հետ։ Կամավորական աշխատանքն այստեղ շատ հետաքրքիր է անցնում, որովհետև մենք մեր երկրին ծանոթանում ենք ներսից։ Շփվում ենք տարբեր մարդկանց հետ, ովքեր աշխատում են դպրոցներում, հիվանդանոցներում, տարբեր կազմակերպություններում։ Հայկական ընտանիքում ապրելը շատ լավ է։ Մարդիկ պատրաստ են օգնել քեզ բոլոր հարցերում։ Ես եկել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների Բոստոն քաղաքից։ Հայրս արևմտյան Հայաստանից է։ Նա մաքուր հայ է, իսկ մայրս ամերիկացի է։ Ես առաջինն եմ իմ ընտանիքում, ով եկել է Հայաստան։ Մյուսները չեն եղել այստեղ։ Միայն հայրս է եղել արևմտյան Հայաստանից, բայց 5 տարեկանից տեղափոխվել է Իսրայել, իսկ հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Իմ երկրորդ այցելությունն է Հայաստան։ Առաջին այցս կրթության նպատակով էր։ Սա իսկապես լավ կազմակերպություն է, որտեղ ես հանդիպեցի լավ մարդկանց, իսկ Գյումրիում ապրելը թույլ է տալիս Հայաստանը լիովին պատկերացնել։ Գյումրիում ես աշխատում եմ Շիրակի համալսարանում, նրանց համար տեսահոլովակներ եմ պատրաստում։ Հիմա իրենց շրջանավարտների համար պատրաստում եմ ավարտական ալբոմ։ Դասավանդում եմ նաև անգլերեն։ Գյումրիում ամենաշատը հավանում եմ մարդկանց։ Նրանք շատ ջերմ են։ 2 ամիս է ինչ այստեղ եմ և արդեն փողոցում ճանաչում եմ մարդկանց։ Իմ լրիվ կյանքս և ինպես իմ վախերս, իմ ներքին դժվարություններս, այդ բոլորը ես կարողացա լրիվ մի կողմ դնել։ Եվ ասես, որ հիմա ես բարդականություն եմ ասկում Հայաստանի հանդեպ, ինքը որ ինձ այսպես փոխեց, ես պետք է ինձ ինքս հիմա դրամատրեմ Հայաստանի բարելավումին։ Էսի իրական պատմություն է։ Յուրաքանչյուր անձի մենք տալիս ենք հնարավորություն, որ իրենք ծաղկեն այնքանով, որ իրենք ուզում են ծաղկել։ Եվ դա է, կարծեմ, այս ծրագրի գեղեցկությունը, որ ոչ մի բան բարդատիր չի, որ պետք է դու այսպես լինես, այսպես հայ պետք է լինես դու, այս պետք է անես Հայաստանի համար, դա թողնում ենք իրենց, մենք քաչալերում ենք և մենք նպաստում ենք։ Եվ որ նույնիսկ 10 տարի առաջվա կամավորը վերադառնա Հայաստան և ուզում է ծրագիր իրագործել, մենք նպաստում ենք այդ ծրագրին, մենք ընդլայնում ենք այն հնարավորությունները, որոնց միջոցով մենք նպաստում ենք մեր նախկին կամավորներին, որը մեր միակ նպատակը ոչ թե իրենց բերել է ստեղ տուրիստական եկող Հայաստանը դեսք քնա։ Դեսնելը լավ է, ուրախանալը լավ է, բայց ի վերջո խորքային նպատակը այն է, որ արևելակին չափով պետք է մարդիկ կապվեն այս երկրին քորձնական հաջելի ձևերով։ Հարաբախտաբար դեպի հայկը ինքը ակնկալիք չունի կամավորներից, որ կամավորները մեզ ինչ են տալիս, կազմակերպությունը ոնց է ինքը օգտվում այս բոլորից։ Մենք միագողմանի օրեն նպաստում ենք կամավորներին և կամավորների միջոցով կհուսանք Հայաստանին։